Կորոնավիրուս նավի աղետի պատճառ, պարզվել է մայիսին Պակիստանում մարդատար օդանավի կործանման պատճառը։ Պակիստանի ավիացիայի նախարարը հայտնել է, որ օդանավը սարքին է եղել, պարզապես օդաչուները չեն լսել երթավարներին, քանի որ զրուցում էին կորոնավիրուսի մասին և պատմում, որ վարակվել են նաև իրենց ընտանիքի անդամները։ Օդանավն ընկել էր բնակելի թաղամասի վրա, զոհվել էր 97 ուղևոր և 1 բնակիչ։ Աշխարհում մեծ թափով շարունակվում են պատվաստանյութի փորձարկումները։ Լոնդոնի կայսերական քոլեջում առաջիկա շաբաթներին պատվաստանյութը կփորձարկվի մոտ 300 կամավորի վրա։ Ավելի վաղ պատվաստանյութը փորձարկել են կենդանիների վրա, արդյունքներն անվտանգ են եղել։ Բրազիլիայում և հարավային Աֆրիկայում էլ կամավորների վրա փորձարկում են Օքսֆորդի համալսարանի մշակած պատվաստանյութը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կանխատեսում է, որ եկող շաբաթ կորոնավիրուսի վարակաթիվն աշխարհում կհասնի 10 միլիոնի։ Բռնկման առաջին ամսում կորոնավիրուսի 10,000 դեպք է գրանցվել, վերջին ամսում մոտ 4 միլիոն։ Շարունակելով պատվաստանյութի ստեղծման և բուժման աշխատանքները, մենք պետք է անենք ամեն ինչ, որ կանխենք վիրուսի տարածումն ու կյանքեր փրկենք։ Եվրոպական երկրները լավատես են, բայց չեն կորցնում զգուշավորությունը, պատրաստվում են վարակի երկրորդ ալիքին։ Լատվիայում 4-րդ օրն անընդմեջ կորոնավիրուսով վարակման ոչ մի դեպք չի գրանցվել։ Գերմանիայի Գյուտերսլոհ քաղաքում կրկին լոկդաուն է, մսամթերքի ձեռնարկությունում կորոնավիրուսի բռնկումից հետո փակվել են դպրոցները, մարզասրահները, սրճարանները։ Բալկանյան երկրներից Խորվաթիա ժամանողներին էլ մինչև հանգիստը սպասվում է 14-օրյա պարտադիր կարանտին։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։